Ֆրանսերեն 5-րդ դասարան, դաս 8. Parlons de goût et des hobbies. Խոսում ենք ճաշակի եւ հոբիների մասին։ Avez-vous le même intérêt? Դուք ունեք նույն հետաքրքրությունները։ Առաջադրանք 1. À quoi s'intéressent il? Ինչով են հետաքրքրված նրանք։ Je lis le texte. Ես կարդում եմ տեքստը։ André. Salut Paul. Michel et moi, on va jouer au ping-pong. Tu viens avec nous? Ողջույն, Paul. Ես ու Միշելը գնալու ենք ping-pong խաղալու։ Դու մեզ հետ գալիս ես։ À quelle heure? Ժամը քանիսին։ Tout de suite après la dernière leçon. Վերջին դասից անմիջապես հետո։ Oh non, maman et moi, on va à la librairie. Oh, ոչ, ես ու մայրիկը պետք է գնանք գրախանութ։ Maman m'a promis d'acheter la bande dessinée Astérix Le Gallois. Մայրիկն ինձ խոստացել է գնել նկարազարդված Գալիացի Աստերիքսը գիրքը։ Tiens, Julie, tu es libre? Լսի, Julie, դու ազատ ես? Pauline et moi nous allons voir un nouveau dessin animé de Disney. Pauline, ես պետք է գնանք տեսնելու մի նոր մուլտֆիլմ Disney-ից։ Tu viens avec nous? Du gas mes het? On dit que ce dessin animé est amusant. Asume vor ais multfilme zvarchali e. Je veux bien, mais je ne peux pas. Yes shat em uzum, bats chem karogh. Je reviens à l'école. Yes veradarnum em dprots. Nous allons mettre en scène une comédie. Menk petke nerkratsnenk mi komedia. Notre professeur de français distribute les rôles. Մեր ֆրանսերենի դասախոսը պետք է բաժանի դերերը։ C'est dommage, absos. Mais tu vas nous inviter. Բայց դու կարող ես մեզ հրավիրել։ Allô maman, allô Mayrik. Est-ce que je peux rester encore à l'école? Արդյոք ես կարող եմ մնալ դպրոցում? On apprend une nouvelle chanson pour notre fête. Մեր տոնի համար նոր երգ ենք սովորելու։ Tu peux rester. Դու կարող ես այնտեղ մնալ։ Mais n'oublie pas ton cartable cette fois-ci. Բայց չմոռանաս քո պայուսակ այս անգամ էլ։ Պուղ միո կոմխանը, ավելի լավ հասկանալու համար։ Tout de suite. Immédiatement. Անմիջապես։ La bande dessinée. Comics. Մուլտֆիլմ. Asterix, le héros de bande dessinée. Asterix, multfilmi, herosa. Le Gallois, le Français. Galiaciner, Franciaciner. Ինչպես գիտենք, ֆրանսիացիների նախկինում անվանել են գալեր, գալիացիներ. Cette fois-ci, այս անգամ. J'apprends à le dire en français. Սովորում եմ դրանք ասել ֆրանսերեն. Ils n'ont pas le même goût. Նրանք նույն ճաշակը չունեն. Mes amis et moi, on a des goûts différents. Ես ու ընկերներս տարբեր ճաշակներ ունենք։ Մարի ֆեդյու շուվալ, Մարին ձիևարում։ Պիեր սուրֆ սյուր լինտերնեն։ Պիերը ամբողջ օրը համակարգչով համացանցով է զբաղված։ Միշելը անդրե ժու օ պինգ-պոնգ։ Միշելն ու Անդրեն պինգ-պոնգ են խաղում։ Պոլ սենտերես ալիստուար։ Պոլը հետաքրքրված է պատմությամբ։ Ան Էպոլին M le dessin animé. Anne et Pauline սիրում են մուլտֆիլմեր. Nadine aime chanter un chœur. Nadine-ը սիրում է երգել երգչախմբում։ Վարժություն 2. Je lis et j'explique. Կարդում եմ եւ բացատրում։ Mes amis et moi on a des goûts différents. Ես ու ընկերներս տարբեր ճաշակներ ունենք։ Marie fait du cheval, Pierre surfe sur l'internet. Marine Ձիևարում, իսկ Պիերը համացանցում է։ Մաքսիմ, Նատալի, Պոլը, Նադին, Ադոխ շանտե անշող։ Մաքսիմը, Նատալին, Պոլը եւ Նադինը սիրում են երգել երգչախմբում։ Միշելը անդրե ժու օ պինգ-պոնգ։ Միշելը եւ Անդրեն խաղում են պինգ-պոնգ։ Ժուլի ֆեդյու թատրը։ Ժուլին թատրոն է ներկայացնում։ Անե Պոլին Էմլե դեսեն անիմե։ Անը եւ Պոլինը սիրում են մուլտֆիլմեր։ Պոլ սինտերես ալիստուար։ Պոլը հետաքրքրված է պատմությամբ։ Էմուա, իսկ ես
Ժետյուգու պուղլա մյուզիկ, ես հրապուրված եմ երաժշտությամբ։ Վարժություն 3. Նու պաղլոն դնոզոբի, մենք խոսում ենք մեր հոբիներից։ Ժելի լեկեսյոն, մեդո կոպեն ղեպունդ, ես կարդում եմ հարցերը, իմ երկու ընկերները պատասխանում են։ Եմտյու ժո պինգ-պոնգ, դու սիրում ես խաղալ պինգ-պոնգ, ուի ժեմ բիամ, այո շատ եմ սիրում։ Նո, ժո պրեֆեր լու տենիս, ոչ, ես նախընտրում եմ թենիս։ Լը ֆուտ, ֆուտբոլ, լը վոլեյբոլ, վոլեյբոլ։ Դու վա շետուա կյոն, դու երբ ես գնալու տուն։ Դու դու սույթ, անմիջապես, ըմպը պլու տաղ, մի փոքր ուշ, դան դի մինյութ, 10 րոպեից։ Այդյու վուլը ֆիլմ Աստերիքս լու գալուա ավեք Ժերար Դեպարդիո, դու տեսել ես Աստերիքսը Գալիայից ֆիլմը, Ժերար Դեպարդիոյի մասնակցությամբ, ուի ժևյուսը ֆիլմ, այո տեսել եմ այս ֆիլմը, նո ժնեպավյուս ֆիլմ, ոչ այս ֆիլմը չեմ տեսել, Եմտյու ֆերդյու թատրը, դու սիրում ես թատրոն խաղալ, ուի ժադոր ֆերդյու թատրը, այո սիրում եմ թատրոն խաղալ, նո ժնեմ պասա, ոչ չեմ սիրում դա։ Վարժություն 4. Պաղլե դե լող ինտեղը, խոսենք նրանց հետաքրքրություններից։ Ժը կոմպլետ, ես լրացնում եմ, Միշելի անդրես ինտեղես օ, Միշելը և անդրեն հետաքրքրված են, ոսպող, Պոլ եմ լիստուաղ, ժուլի վեի դյուն տեհատղը, ան էպոլին եմ լեդեսեն անիմ եմ, նադին ադուկու պուղլա շանսոն։ Վարժություն 5. Դիղ սոն ավի, ասել քո կարծիքը, ժելի էժդի կել սպող ժնեմ պա, կարդում եմ և ասում, թե որ սպորտը չեմ սիրում։ Լսպող էլ ակտիվիտե ֆիզիկ օմբխի, սպորտն իրականում ֆիզիկական ակտիվություն է, օկուրս դսեդերինի է անե, ուն գրանդ պլաս դան լավի դը պլուզյոր պեի։ Վերջին տարիների ընթացքում այն բազմաթիվ երկրներում մեծ տեղ է զբաղեցնում։ Պաղմի լե ժանգը սպորտիվ, իլյադե սպող դանժղո ու քրել, կոմ լա բոքս, լա շաս, լա կողիդա, լո ռուգբի, լոտոմոբիլիզմ։ Սպորտի տեսակների մեջ կան բազմաթիվ վտանգավոր և կոպիտ սպորտի տեսակներ, ինչպիսիք են բոքսը, մարտերը, ցլամարտը, ռեգբին և ավտոսպորտը։ Մելեզավի սոն դիֆերան, բայց կարծիքները տարբեր են։ Լոմ ատուժուղ էմելը սպեկտակլը դյու կոմբա, մարդիկ միշտ սիրել են մարտերի ներկայացումները։ Խնուն լե գլադիատոր դը լանտիկիտը, որպես օրինակ հիշենք անտիկ ժամանակների գլադիատորներին։ Օժուղդուի լե սպող դը կոմբա, լե լյութ գրեկոռոմեն, լա կորիդա, էլա բոքս, սոն դե սպեկտակլը էմե դե սպեկտատոր։ Այսօր ներկայացում դիտողների ամենասիրելի սպորտաձևերը, որոնք ներկայացման տեսք ունեն, հունահռոմեական ոճի ըմբշամարտն է, ցլամարտը և բոքսը։ Լա բոքս ու լոտոմոբիլիզմ սը տերմին պրեսկը դժուղ պաղնակսիդան։ Բոքսը կամ ավտոսպորտը մշտապես ավարտվում են որևէ միջադեպով։ Ժը դետես սե սպող դանժողո էքրուել, ես ատում եմ այս վտանգավոր և բարդ սպորտաձևերը։ Լա գրամեր սե ֆասիլ, քերականությունը հեշտ է։ Ռապելտուա, հիշիր, լուպխինում կոմպլեման դիրեկտ, ուղիղ խնդիր դերանուն։ Մ, Տ, Լ, Լա, Լ ապաթարց, նուվու լ, ուղիղ խնդրից առաջ նախտիր չկա։ Մարի բլան նա պաֆինի սա լետխը, Մարի բլանը չի ավարտել իր նամակը, էլա ֆինիղա դմեն, նա այն կավարտի վաղը։ Դու կոնե Պիեր Լեգրան, դու ճանաչում ես Պիեր Լեգրանին, նո ժնելը կոնե պա, ոչ ես նրան չեմ ճանաչում։ Իլմը կոնե, նա ինձ ճանաչում է,
էլ մապել, նա ինձ կանչում է, իլ տկոն է, նա քեզ ճանաչում է, էլ տապել, նա քեզ կանչում է, իլ լը լա կոն է, նա նրան ճանաչում է, լը ասում ենք, երբ խոսում ենք արական սեռի անձի մասին, լը ասում ենք, երբ խոսում ենք իգական սեռի անձի մասին, էլ լապել, նա նրան կանչում է, իլ նու կոն է, նա մեզ ճանաչում է, էլ նու զապել, նա մեզ կանչում է, իլ վու կոն է, նա ձեզ ճանաչում է, էլ վու զապել, նա ձեզ կանչում է, իլ լե կոն է, նա նրանց ճանաչում է, էլ լե զապել, նա նրանց կանչում է, ուղի խնդիր պահանջող բայեր, էմե սիրել, էդե օգնել, վուախ տեսնել, էկուտե լսել, անտանդղը լսել, կոնետխը ճանաչել, ղգյարդե նայել, վիզիտե այցելել, վարժություն 6, ժմենտխեն, ես մարզվում եմ, ժիլի էժղամպլաս լեմո անգղա պաղդեպխոնում, ես կարդում եմ և բարերի փոխարեն դնում եմ դերանուններ, դու էկուտ տակոպեն, դու լսում ես քո ընկերոջը, ուի ժլեկուտ, այո ես նրան լսում եմ, դու կոնես պխոբլեմ դտեղլեն, դու ճանաչում ես տեղյանի խնդիրը, ուի ժլը կոնեն, իլ կոնե տոնֆրեր էդուա, նա ճանաչում է քո եղբորը և քեզ, քանի որ խոսքը երկու անձի մասին է, պետք է դերանունը փոխենք, տոնֆրեր էդուա, այսինքն դուք եք, քո եղբայրը և դու, ուի իլ նու կոնե, այո նա մեզ ճանաչում է, քանի որ պատասխանողը խոսելու է իր անձի մասին և իր եղբոր մասին, ընտրում ենք առաջի դեմքի դերանուն, վուլիզե սլիվղը, դուք կարդում եք այս գիրքը, ուի ժը լը լի, դու էդ տամաման, դու օգնում ես քո մայրիկին, ուի ժը լեմ, այս դեպքում օգտագործում ենք էլ ապաթարց, որովհետև էմե բայը սկսվում է ձայնավորով, իլ դեսին սը պեյզաժ, նա նկարում է այս բնապատկերները, ուի իլ լե դեսին, այո նրանք այն նկարում են, էլ վիզիտ լե մոնյումանդ Մոսկու, նրանք այցելում են Մոսկվայի հուշարձաններ, ուի էլ լե վիզիտ, էլ ենվիտ տասող էդուա ասաֆետ, նա հրավիրել է քեզ և քո քրոջը իր տոնին, ուի էլ նուզ ենվիտ, վարժություն 7, դոնե դե կոմանդ, հրամաններ տվեք, դու նուզ էկուտ, դու մեզ լսում ես, էկուտ նու, լսիր մեզ, դու մեկուտ, դու ինձ լսում ես, էկուտ մուա, լսիր ինձ, դու լեզ էկուտ, դու նրանց լսում ես, էկուտ լե, լսիր նրանց, դու լեկուտ, դու նրան լսում ես, էկուտ լը կամ էկուտ լա, լսիր նրան, դու նուզ էդ, դու մեզ օգնում ես, էդ նու, օգնիր մեզ, դու մեդ, դու ինձ օգնում ես, էդ մուա, դու լեզ էդ, դու նրանց օգնում ես, էդ լե, դու լեդ, դու նրան օգնում ես, էդ լը կամ էդ լա, վարժություն 8, ռեպոնդրը ուի ու նո, պատասխանում ենք, այո կամ ոչ, ժելի լե կեստյոն է ժղպոն, ժամպլուա, լա լը լե, ես կարդում եմ հարցերը և պատասխանում, տեղադրում եմ, լա լը և լե, դու կոնե պաղի, դու ճանաչում ես Փարիզը, ուի ժլը կոնե, այո ես այն ճանաչում եմ, վու կոնես ես սետ դամ, դուք ճանաչում եք այս տիկնոչը, նո նուն նլա կոնեսոն պա, ոչ մենք նրան չենք ճանաչում, վու կոնես ես բիոն սպոհետ Արմենիան, դուք լավ եք ճանաչում այս հայ բանաստեղծին, ուի նու լը կոնեսոն բիոն, դու կոնե տավիլ տոն վիլաժ, դու ճանաչում ես քո քաղաքը, քո գյուղը, ուի ժը լա կոնե, եթե գյուղի մասին է, ուի ժը լը կոնե, դու եմ լա կույզին Արմենիեն, դու սիրում ես հայկական խոհանոցը, ուի ժը լեմ,
Այս դեպքում օգտագործում ենք ապաթարցով տարբերակը. Tu aimes la cuisine française? Դու սիրում ես ֆրանսական խոհանոցը? Oui, je l'aime. Tu visites le musée de ta ville? Դու այցելում ես քո քաղաքի հուշարձանները? Oui, je le visite. Վարժություն 9. Կես կիլիա ալատելը, ինչ կա հեռուստատեսությամբ? Je lis, puis je dis ce que je préfère regarder à la télévision. Կարդում եմ, հետո ասում, թե ինչ եմ նախընտրում դիտել հեռուստատեսությամբ. Ընդեսեն անիմե, մուլտֆիլմ, ընֆիլմ, դավանդյոր, արկածային ֆիլմ, ընֆիլմ ֆանտաստիկ, ֆանտաստիկ ֆիլմ, ընֆիլմ կոմիկ, հումորային ֆիլմ, լե ժուռնալ տելևիզիա, վերջին նորությունները, ընժո, խաղ, լե սպոր, սպորտ. Je réponds par oui ou non. Պատասխանում եմ այո կամ ոչ. Puis j'interroge deux copains. Հետո հարցակնում եմ երկու ընկերներին. Program. Առաջնությունակում տրված են հեռուստատեսային հաղորդումների անունները. Moi, ինքս, prénom, այլ անձանց անուններ են գրված, այս դեպքում Վահեն եւ Անահիտը։ Le dessin animé, մուլտֆիլմեր։ Եթե սիրում եմ, գրում եմ oui կամ դնում եմ plus նշանը, եթե չեմ սիրում, գրում եմ no կամ դնում եմ minus նշանը։ Le jeu, խաղեր։ Le film comique, հումորային ֆիլմեր։ Le film fantastique, ֆանտաստիկ ֆիլմեր։ Le journal, նորություններ։ Le film d'aventure, արկածային ֆիլմեր։ Le sport, սպորտ, օդը, այլ։ Je dis, ես ասում եմ, ce que je préfère, այնինչ նախընտրում եմ, ce que préfère, c'est copain, այնինչ նախընտրում են իմ ընկերները։